Հուլիսի 20-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի նիստը, որի ընթացքում ամփոփվեցին 2012 թվականի առաջին կիսամյակում Հանրապետությունում հանցավորության վիճակի և դրա դեմ ոստիկանության ստորաբաժանումների ու տարածքային մարմինների պայքարի արդյունքները։ Կոլեգիայի նիստին մասնակցում էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը և մինչ օրակարգին անցնելը նիստի մասնակիցներին որոշ դիտարկումներ ներկայացրեց ոստիկանության աշխատանքի, բարեփոխումների ընթացքի, առանձին ծառայությունների գործունեության և առաջիկա խնդիրների ու անելիքների վերաբերյալ։ Հանրապետության նախագահի խոսքից հետո կոլեգիայի նիստի մասնակիցներն անցան օրակարգի հարցերին։ Հաշվետու զեկույցներով հանդես եկան ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վարդան Եղիազարյանը, ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Հունան Պողոսյանը, ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության զորքերի հրամանատար գեներալ-մայոր Լևոն Երանոսյանը։ Ամփոփելով նիստը ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը շնորհակալություն հայտնեց արդյունավետ ծառայության համար և հանձնարարեց երկրորդ կիսամյակում վերացնել արկաթերությունները, անշեղորեն իրականացնել բարեփոխումների ամրագրման, աշխատանքի համակողմանի վերակառուցման, նոր ոստիկանության ձևավորման մարտավարությունը։ Կոլեգիայի նիստի ավարտին տեղի ունեցավ մամուլի ասուլիս, որի ընթացքում ոստիկանության համապատասխան ծառայությունների ու ստորաբաժանումների պատասխանատուները սպառիչ պատասխաններ տվեցին լրագրողներին։ Ոստիկանության կոլեգիայի նիստի և ասուլիսի մանրամասները կներկայացնենք կիրակնորյա հերթապահ մասում։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 19-ից 20-ը Հանրապետությունում արձանագրված գողության 12 դեպքից բացահայտվել է 6-ը, իսկ մարմնական վնասված հասցնելու 7, խարդախության 5 և խուլիգանության 1 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 1 և մարմնական վնասված հասցնելու 4 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ 2012 թվականի 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է վրայերթի 329 դեպք։ Ինչի հետևանքով 36 մարդ զոհվել է, 313-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մինչև 16 տարեկանների մասնակցությամբ արձանագրվել է վրայերթի 93 դեպք, ինչի հետևանքով զոհվել է 6 երեխա, իսկ 100-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Կոտայքի մարզի Զորախպյուր գյուղի ամառանոցային հատվածը ոմանց համար բավական նպաստավոր վայր է ամռանտապից խուսափելու և շոգ եղանակին հարմարավետ հանգիստ անցկացնելու համար։ Ոմանց համար էլ, սակայն, այստեղ հայտնվելը միանգամայն այլ նշանակություն ունի։ Ձեռնարկված համալիր միջոցառումների արդյունքում ոստիկանության Գառնիի բաժանմունքի ծառայողները տեղեկություններ ստացան։ Ամառանոցային հատվածում պարբերաբար գողություններ էին կատարվում։ Ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված գողությունները կատարվում են Արմեն Այվազյանը և Արտյոմ Հովանեսյանը, որոնք էլ 2012 թվականի հուլիսի 14-ին բերման ենթարկվեցին Գառնիի բաժանմունք։ 43-ամյա Արմեն Այվազյանն ու 37-ամյա Արտյոմ Հովանեսյանը գողության թիրախային ընտրել տեղի ամառանոցները։ Անտեսելով հունվար-փետրվար ամիսների ցուրտ եղանակը, նախապես ծրագիր էին կազմել և իրար հետևից մի քանի ամառանոց գրոհել։ Գողության մեխանիզմը գրեթե միշտ նույնն էր. Դարպասի կամ ցանկապատի վրայով բակային խուժում, հմտորեն բացում դռները կամ փոկում պատուհաների ճաղավանդակներն ու տուն մտնում։ Գողանում էին ինչ պատահի։ Ավարն ընդհանուր առմամբ բավական հարուստ էր. հեռուստացույցներ, երաժշտական կենտրոն, փոշեկուլ, ալեյ հավաքի մասեր, արտուկ և այլ կենցաղային իրեր, դժողներին պատճառելով խոշոր չափի դրամական վնաս։ Բնակարանատերերից և ոչ մեկը կատարվածի վերաբերյալ նախկինում ոստիկանություն չէր դիմել։ Գողանը մասամբ հայտնաբերվել և արգրավել է։ Արմեն Այվազյանն ու Արտյոմ Հովանեսյանը ձերբակալվել են։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության Կոտայքի քնչական բաժանմունք։ Երևանի բնակչուհի 1956 թվականին ծնված Անահիտ Հարությունյանը հուլիսի 5-ին դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Անահիտ Հարությունյանի գտնվելու վայրի մասին, խնդրում ենք դիմել ոստիկանության քանաքեր զեյթունի բաժին։
բարեկեցության խոստումներով հաջող տանում են ստրկության։